Favorito. Arat harsnik iligmanet.
kabul, yurda kabul ol. Kana açet haftardın itiran, kana açet haftardın çok el o. Merta kabul ah berker o. Kana açet haftardın ikokyo. Kana çe taf zar da çoğelo Mırta kabordan ofte bu Karuni
kapalıcım. Kapalıcım. Երբ Աստված իր վայրի ձեռքը Ադամի աջ ձեռքը տվեց Ադամն ասաց. «Ահա ոսկորիցս ու մարմնիցս է, սա կին պիտի կոչվի, որովհետև իր ամուսնուց առնվեց»։ Այս պատճառով մարդը պիտի թողնի իր հոր նմորը և իր կնոջը միանա և երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Ուրեմն Աստծո միացրածը մարդիկ թող չբաժանեն։ Տեսեք որդիներ, Սուրբ Եկեղեցի է եկել Աստծո հրամանով մեր սրբազան հայրապետների աստված կանոնների ամազային հասարակելու սուրբ ամուսնությամբ։ Մենք բոլորս ուտում ենք, որ Աստված ես միաբան սիրով բայ, խորձելության Աստծո և երկնային անտառան տեսակների բաժանում։ Երկուսը դեռ շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ գործություններ, գործերի ձախողություն, հիվանդություն, աղքատություն և այլն։ Մեր սրտագին աղոթն է, որ Աստված ամեն տեսակի փորձությունից ձեզելու պահի, բայց Աստծո կամքն այս է, որ դուք երկուսդ էլ բոլոր պարագաներում մանավանդեղության և դժվարությունների մեջ միշտ լինեք իրար տեր, օգնական և պաշտպան և հավատարիմ մնաք իրար մինչև մարդ։ Որդյակ իմ տեսակ, ուսանում ես բոլոր պարագաներում, տեր պաշտպան լինել այս օրիորդին, որ կինը պիտի լինի և հավատարմությամբ սիրելն է, ասաց են, այո խոստանում են, այո խոստանում են, Աստծո հրամանով, Աստծո հրամանով։ Եթե որդյակ իմ Աստծո խոստանում ես բոլոր պարագաներում, մինչև մահ, տեր և հնազանց լինել այս պարոնին,
որ ամուսինը պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Այո, խոստանեմ Աստծո հրամանով։ Աստված, որի աներևույթ ներկայությամբ այս սուրբ տաճարն է լցնում մեր պահապան հրեշտակները, այսուր բեկեցին սուրբ խաչը, սուրբ հավետարանը, Տանային զասը եւ հարցեւոր այս ողջ բազմություն արդյոք ձեր տված խոստումին վկա լինեն, ասացեք, այո, թող վկա լինեն։ Այո, թող վկա լինեն։ Թող Աստված ձեզ հետ լինի, որպես երբեք չսասանվեք, թողոք ինձ ձեզ Աստված այս պահից սկսած մինչև վաղճանը ձեր կյանքին։ Ուրեմն այս չորսը առաջանում եք, ի՞նչ եք գալիս եք, մնացածը մնում եք դեմ։ Secret chord that David played and it pleased the Lord, but you don't really care for music, do you? It goes like this, the fourth, the fifth, the minor fall, the major lift, the baffled king composing hallelujah, hallelujah, hallelujah. Hallelujah, hallelujah. Your faith was strong, but you needed proof. You saw her bathing on the roof, her beauty and the moonlight overthrew you. Tied you to a kitchen chair, she broke your throne, she cut your hair, and from your lips she drew the hallelujah, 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 hallelujah. Maybe I have been here before. I know this room, I've walked this floor. I used to live alone before I knew you. I've seen your flag on the marble arch. Love is not a victory march, it's a cone and it's a broken hallelujah. Hallelujah, hallelujah. Hallelujah, hallelujah. There was a time you let me know what's real and going on below, but now you never show it to me, do you? Remember when I moved in you, the holy dark was moving too, and every breath we drew was hallelujah, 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 hallelujah. God above, and all I ever learned from love was how to shoot at someone who outdrew you. And it's not a cry you can hear at night, it's not somebody who's seen the light, it's a cold and it's a broken hallelujah, hallelujah, hallelujah. Hallelujah, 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 hallelujah.
երիտասանի պատմության։ Եվ հենց սա է, որ այսօր մեր սիրտը լցրել է բերկրանքով, ուրախությամբ, ցնծությամբ, ու թող այսօր մեզանից յուրաքանչյուրի սրտում ամբարված բարեմաղթանքները, անուշ խոսքերն ու օրհնանքները թևածեն մեր այս բացօթյա արցախյան երկնքի ներքո ու հասցեագրվեն մեր սիրելի ու աննման հորապսակներին։ Ողջունում ենք բոլորին, գերդաստաներին, այս ընտանիքների հարազատներին, բարեկամներին, բոլոր նրանց, ովքեր իրենց մաղթանքն ու շնորհավորանքն են գրել։ Առանձնահատուկ ողջունում ենք մեր քաղորին և քաղոր տիկնոջը։ Ես խնդրեմ ծափահարություններ, շատ ջեր, բերդիկի միասաների։ Ողջունում ենք մեր հորապսակների, ծնողների, ծնողների ճանաչները, լույս ծափահարությունները ձեզ։ Ողջունում ենք մեր ազատ երկրորդ և հարսանգրոջը, բարի տարոս, ձեզ, սիրելի երեզ և բոլոր երիտասարդների, և վերջապես, շանթ և Արմինե, Աստված ձեզ միաբան սիրով պահեցե, երջանկություն, սեր ու բարի ձեզ, և որպես մի զորավոր գեղեցիկ նախերգանք, քո հնչի մեր զուռն ու մեր դհորն իր զարգով, հենց հիմա ես ստեղազդարանի, հայը օջախ է կարություն, Աստված շնորհավորանք։
Արտիստ Արթուր Գրիգորյանը եւ երկի պետական թատրոնը իր անզուգական կատարողներով եւ խնդրում եմ ջերմ ծափահարությունով հրավիրենք նրանց միանալ մեզ։ Սիրելիներս, գաղտնիք չէ, որ մեզանից յուրաքանչյուրի համար այսօրվա օրը մի այլ ներքին հոգեկան գեղեցիկ ապրումներ է արթնացնում։ Կարծես թե այդ ապրումները հաղորդակից են լինում, երկնաբնակ են տղերքին, որոնց համար կարելի ուղղակի ասել. «Տղերք, ձեր տված մատաղն ընդունելի եղավ, որովհետև հայն իր պատմական հողի վրա այսօր օջախ է կառուցում»։ Բայց թե հարկ է, որ մենք էլ մեր երկնաբնակ անմահ քաջերի ու հերոսների հետ, որոնք այդպես էլ մնացին ջահել, կյանքին սիրահար, որոնք այդպես էլ մնացին հպարտ ու գուցե ով գիտի նրանք իրենց աչքով ու ունկով երազել են, որ այս հողի վրա պետք է հարսանիք լինի, այդ կարպետներն այսպես կախվեն, շշերը բացվեն, գավաթները լցվեն, քավորը հարբի ու ասենք հարստուփեսի կենացը, ու ծնողներն էլ թաքուն հուզվեն ու լացեն։ Նրանք սա են երազել, և սրա համար են կռվել։ Ուրեմն խնդրում եմ, հոտ ընկայս, գավաթ բարձրացնենք,
փառք ու պատիվ մեր անմահացած տղերքին, փառք ու պատիվ մեր սիրելի հայրիկին, Գրիշային, որ ցավոք մեզ հետ չէ, բայց նրա դստեր հարսանիքն է այսօր, փառք ու պատիվ ապրիլյան հերոսամարտի մասնակից մեր հարսիկի հորեղբոր որդուն Վլադիմիրին, որ նա մեզ հետ չէ, այսօր նրա քրոջ հարսանիքն է, ուրեմն եկեք այսօր հպարտությամբ գավաթ բարձրացնենք, հավերժ փառք նրանց, որ ննջում են, բայց ննջելով հսկում են մեր ապրած կյանքը, մեր կյանքի որակը, ծիծաղների մեջ արգրացած ակներիս, շահ դամաչյունը հառաչանքներիս, անմեղ անանուն նահատակների շիրին վրա, մի բուրը հող դառնան։ Համոսահյան, իսկ այս պահին մեր հարգելի Արթուր Գրիգորյան կներկայացնի այն սիրված երգերից մեկը, որ մեզանից յուրաքանչյուրի սրտում մի նոր կրակ վառեց, ի թիվս այն չքնավ երգերի, որ նա որպես երգահան, որպես բանաստեղծ, որպես կոմպոզիտոր ստեղծել է։ Կյանքը կրիք։ Բայց հայրենի պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ու հող, ամփորձաբար հոգիներից ավաքվեցինք վանականսան մեր անցյալի հերոսներից, ժառանգեցինք մի երազան, երկիրը սեր է հողը կյան։
ես խաղող երկնքով կգամ դու Պապա աղովքի խոշորի նանցախ ոչ մի կյակ ու գրի Եվ տեսա այսպիսի լավ հայեր, որ որոշել ենք այստեղ անել ձեր հարսանիքը, շնորհավորում եմ իհարկե, և ուրախ եմ, որ այսպիսի ճաշակով են ամեն ինչ արված, վերջապես վերականգնվում է հայ մշակույթը, վերջապես ես ներկայ եմ, ես ընդհանրապես հարսանիք չեմ գնում, վերջապես զգում եմ, որ հայ եղոտ է գալիր այս հարսանիքից, շնորհավորում եմ ձեզ. Ես մի երգ, որը հայտնի է, երգի պետական թատրոնի խումբը այստեղ է, երգի կոչում է 10 միլիոն հայենք մենք մնացել, եկեք բազմանանք։
Thank you.
Առանց հանդիսությունը մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու 7 նվիրական խորհուրդներից մեկն է։ Եվ պատահական չէ, որ այս հանդիսությունը ունի իր կարևորագույն ծիսակարգը, եկեղեցիկ խորհուրդը, եւ այս արարողակարգի ընթացքում առանձնահատուկ կարևորվում է դերն ու ներկայությունը այն ընտանիքի, ով Սուրբ Խաչը բարձրացնում է իր սանիկների թագ ու պսակի գլխավերեր։ Դա ընտրյալ ընտանիք է, քանի որ հենց այս ընտանիքը պետք է լինի կրողը և փոխանցողը հայ ընտանիքի վայել հոգևոր և բարոյական արժեքների իր սանիկների օջախում։ Եվ ահա այդպիսի մի ընտանիք է մեր Քավորի օջախը, Տեր Էդիկին Մինասյան մեջ։ Ես առաջարկում եմ առանձնահատուկ հարգանքով և սիրով ողջունենք նրանց, գավաթ բարձրացնենք, տեխնենք մեր Քավորի ու Քավորտի դոնջ կենացը, ցանկանանք նրանց քաջ առողջություն, օջախի շեղություն, խաղաղություն, սեր ու բարի, և ցանկանանք, որ այսօրվա քաջ Քավորությունը բարով թողարկվի մերոն մկրտության, կնքահայրությամբ և կնքամայրությամբ, շատ անգամեր, ծրտան շնորհավորում ենք, Քավոր ջան, կենացով, դեռ բարձրացնենք վարդեր, ես կամեն Քավորի կենացով, և անցին այսօրվա մեր ուրախության Քավորի, սիրով թողնենք բոլոր Քավորների կենացը, սանիկները խմում են Քավորների կենացը, Քավորները խմում են սանիկների կենացը, ու այսպես շարի, ու քեֆին բան։ Մտավորական մի խոսքով կարելի շատ թվարկել, Արսեն Գրիգորյան, ճան,
Thank you.
Քանի հավաքվել ենք այստեղ, ես ուզում եմ Արմինեն եւ Շանտա այստեղ են, եկեք բոլորս միասին սրտանց եւ ինչքան ուժ ունենք, թող որ մեր ձայնը հասնի թշնամուն, բոլորս միասին ասենք շնորհավոր, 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 Անոշ մի սեղանելի շոր չնչած բոլով գնացները։ Հաջորդ շնորհավորանքը և մաղթանքը, ինչպես այսօր բոլորս մեկս միսին ընգում են, եկեք առանցնահատուկ սիրով հղենք մեր սիրի նորապսակների, ծնողների, քույր եղբայրների, մեր նորապսակների հոր եղբայրներին, հորակույրներին, քեռներին, մորակույրներին, որոնց համար այսօրվա օրը կյանքի ամենաուրախ ու երջանիկ օրն է։ Այս ուրախությունը իրենց օջախը, իրենց գերդաստանը, իրենց ընտանիքի ուրախությունը, եւ նրանք էլ ամնացող երջանիկ են, մենք էլ պետք է նրանց անկեղծ ապրվասենք, գոբարներ ջան, որդուրներ ջան, քեռիներ ջան, որակույրներ ջան, աչքները լույս, սրտանք շնորհավորում են։ Բարի տարոսը բոլորին ձեր օջախներին, ընդունեք վերջ ամուսնացած զավակները, իսկ դեր մեկ ամուսնացած զավակները, Սրտանք շնորհավորում են, ծնողների քույր եղբայրներին կիրաց, բարձրաց են դավաբերել։ Եվ արդ ծնողներով ես ուզում եմ ուշադրություն, Պողոս և Արմինե, որտեղ եք սիրիներս, Պողոս, ներողություն Հայրիկ ջան, համ ախնդրեմ, Շանթ Արմինե, ձեզ առկան հետաքրքիր առանձնահատկությունը եւ այդ առանձնահատկությունը ներկայացնելու Հայրիկը, ժողով ծափահարություն է, Ես Ռուբենը եւ Պորս տղան։ Պատրաստել ենք անակնկալ Արմինեի եւ Շանթի համար։ Ազգանակրական երգ չի, սիրային երգ չի, բայց հայերեն էլի։ Chicago, Argentina, Tovoyeke,
Տրամադրությամբ հայրիկ ջան, քեզ համար մեր այս գեղեցիկ հանդիսության ամենա անմոռանալի ակնթարթը։
Ոտին մեջքա, ոտին մեջ անդույր, ոտին մեջ գրգվան, իսեղ ուրիս։
Bravo parողներին, շնորհակալություն։ Եվ քանի դեռ Թագուհուսակի խորհուրդը իր լույսով զորությամբ չի բազմել ձեր լույսեփսակ ճակատներին, դուք էլ այսօր որպես ազատ երկբարի հարսնակույր հիշում եք այս ուրախությունը բոլոր այն երիտասարդների հետ, ում կյանքում այսօրը դեռ գալիք է, ու թող տաստված, որ այդ գալիքը մեր երիտասարդների կյանքում չուշանա։ Եվ յուրաքանչյուր երիտասարդ գտնի իր կյանքի ընտրանին ձեզ նման, ուրախանա և չանկանա ձեզ նման, և էլ ավել ուրախ ու երջանիկ դարձնի իր ծնողներին։ Շնորհավորում ենք ձեզ և համձին ձեզ գնացը թորինի որոր չամուսնացած երիտասարդներին։ Ես խնդրել եմ Շանթին և Պերսի անունին, ու բաժանենք տարոսիկները։ Եթե պատրաստ եք, ուշադիր, այդ հաշվարկը գնաց, 5, 4, 3, 2, 1, ավջիկ են ծավարը գուցե համոզեք։ Մեկ, երկու, երեք։ Հայլնել, որ երկեք եկացեք այս հիշեր, մանավանդ ադոնց, որ ճամպորդերին, Ավստրալիային երկար ճանապարհի գերեն,
Ինձ համար հպարտ է, որ ամուսնանա հատուկ մեկումը հետ, մանավանդ Արմինեի, մոտ 3 տարի առաջ իմ ես տեսա Արմինեին 3 տարի առաջ դրել համերգի Քանիկ Սարգսյանին ու շուտով իմ ոչ թե միան աչքերս, բայց իմ սիրտս արդեն լցվեց. Սիրելի Նարինյան ընտանիք, գիտեմ ձեզ համար մի քիչ ցավալի զխուր առիթ է, բայց նույնատենալ ուրախ, բայց ես ձեզ մեկ կարևոր բան կխոստանամ, որ ես ձեր աղջկան շատ լավ դիմեմ. Գիտեմ պիտի կարողանաք, պիտի հիշեք, պիտի մտածեք, բայց կխնդրեմ մի մտահոգվիք. Սիրելի իմ հայրս ու մայրս, դուք ինձ եղել եք ամենաշատը, առանց ձեզի ես չէի ըլլար այդ անձը, որ եմ հիմա։ Չեմ գիտեր ուրիշ ինչ ասեմ, բայց սիրտս պահակին լեցվեց։ Արմինե, վստահ եմ, որ գիտես արդեն, ես քեզ շատ սիրեմ։ Ես կխոստանամ, որ Ալլահ քեզի հավատարիմ, միշտ ցնեմ քեզի ջերմություն և միշտ Ալլահ մաքուր սիրեմ քեզ։ Բրավո! Շնորհակալություն ձեր բոլորին, հուսամ ձեր ժամանակը լավ քայլեք, հուսամ ձեր կշարունակեք մինչև արևը։ Մերսի։ Ձոր մեզ մեր հոգում ուված վաղվա։